ինչով բացվել է այդ գործընթացը, ինչ ուղում է հետևում է։ Դեռ ոչ, գործընթացը ընթացքի մեջ է, կարող եք ներդրողին հարցել ուղղել։ Մենք պայմանավորվածություն ունենք, որ անպայման ամեն ինչ անել ենք, որ քիչ փոքր շնորհենք, ներդրումը անպայման լինի։ Թե ինչ ընթացք ունենա, ընթացքի մասին կարող ես ներդրողը Արմոսը բերել։ Հավիալ տեղաստ։ Աղմուկից հետո հնարավոր է փոշմանել կամ չգիտեմ, որևէ նման տեղեկությունն է։ Շի փոշմանել, ավելի պատրաստական է ծրագիրը կյանքի կոչել, եւ ես սնահավատ չեմ, բայց աշխ տվող այդ ծրագրին կարող են լինել բնապահպանական խնդիրներ բարձրացնողները, բայց ամեն դեպքում ներդրողի հետ կարող եք այդ հարցերը ուղղել իրեն, կարող եք սպասել։ Այսինքն աչքով են տվել, որ մինչև հիմա ձեզ ձգվում են կոկորդիլոսները։ Ոչ, ես ասի, ես սնահավատ չեմ, աչքով տալում չեմ հավատում։ Այդ դեպքում ինչու է ձեզ ձգվում, պարոն Աշխատը։ Ընթացակարգը պետք է անցնի, փորձաքննություն պետք է անցնի այն հողը, որի վրա նախատեսվում է, պետք է ձեռք բերվի, ներդրողների հետ խոսացվի, քանի որ մի քանի բաղադրիչների մասն է խոսքը, ուղղակի մեզ բոլորիս հայտնի այդ ծրագիրը որպես կոկորդիլոսա բուծայան, բայց դա էկո այգի է ինք իրենից ներկայացնում, այնտեղ լինելու է և ալիքային լողավազան, և հեծանվային հրապարակ, լինելու է մանկական հրապարակ, արագ սննդի կետը, ռեստորաններ, մաքսային հետ խնդիրները լուծվեցին եւ երկրորդի հարցը լուծել, որ չփոշնի դուրս կենթանու ձուերը ինչ բարձր։ Ժորժ ջան, դուք ինչ եք այդպես մեկնաբանում, դուք իմ խոսքը շատ լավ լսել եք, ուղղակի փորձում եք այնպես մեկնաբանել, թե մենք չենք տարանջատում խշնի ձուն այլ կենթանու ձվից։ Ես ասեմ, իմ խոսքի մեջ եղել է հետեւյալը, ես շանթում նույնպես այդ մասին պարզաբանում տվել եմ պարոն Աբրամյանի մոտ, երբ որ հյուր էի։ Ուրեմն, ինչ ենք ասում, քանի որ մենք չունենք մաքսային կոդ, որով ներմուծվում է ցանկացած Աբրամ, մեր հանրապետություն, այսինքն չունենք մաքսային կոդ նախատեսված կոկորդիլոսի ձվի մասով, մենք ունենք միայն մաքսային կոդ թռչնի ձվի մասով, այսինքն ներմուծվում է այդ Աբրանքը ինչ մաքսային կոդի տակ։ Եթե մենք ունենք կոկորդիլոսի ձվի մաքսային կոդը, այնտեղ տերմինաբանությունը այլ է, ես մասնագետ չեմ կարող ասել, բայց ներմուծվում է թշնի ձվի տակ, բայց դա կոկորդիլոսի ձու է։ Սա է եղել ամբողջ պատմությունը, վերցրել են, դարձրել են մի հատ մեծ, բայց դուք ստատուսներում գրում էիք, որ թռչունն ավոր ստատուսներում, ստատուսում, այլ բանի անդրադարձը եղել, չէ, այլ բանի անդրադարձը եղել, հիմա դա էլ պարզաբանել, եղել է հարցը, թե կոկորդիլոսները այդ իրենց կյանքի ճանապարհով նախնիները ավելի շատ կենթանիների որ խմբին են պատկանում, այսինքն հիմա ես ավելի շատ կենսաբանի և կենթանիների ուսումնասիրման մասնագետ եմ դարձել։ Կոկորդիլոսի կազմվածքով իր ամբողջ օրգանիզմով, իր օրգան համակարգերով մոտ է թռչունների։ Լսեք, վերջը։ Կոկորդիլոսը չունի ստամոքս, ունի քարաճի, պատկերացնում եք, այսինքն իր ներքին կառուցվածքը ինչ որ ժամանակ նրանք թռչել են։ Պարոն Մարտիրոս, ասեցիք հավաքապետին ամբողջ մանրադրամը, իրական գործընկան միաձուլությունը դա դրեց, սակայն նա շարունակում է ճշտոնաբերել, ինչու։ Իմ ունեցած տեղեկությունը։ Եկի դեպի այդ դեպքում եթե ասեք, որ ինչ-որ թռչուն է, ձեր հիմնավորումը դա։ Ոչ, ցավն է, եկեք ինչ ցաղել, ինչ ուզում եք անել դրեք, բայց ոչ թռչուն։ Օրինակ, եթե ինչ-որ ժամանակ ձգնել են նույնիսկ եղել, որ թևեր են ունեցել, հիմա նրանք ջրի մեջ լողում են, թեփուկներ ունեն և ունեն պլավնիկ ասպացները, դա չի նշանակում, որ ինչ-որ ժամանակ նրանք այլ խմբի չեն դասվում, սա է ամբողջը, հիմա անդրադառնալ հարցին, այո, ստիպված ուսումնասիրելը։